Պարուհի բլոգեր Սոֆի Տեվոյան Instagram-ին հարթակում հարցը պատասխան է կազմակերպել օրերս։ Դրա շրջանակներում նրան հարցրել են, թե երբ է պլանավորում ամուսնանալ։ Սոֆին ի պատասխան հարցին հետևյալ ձևով է պատասխանել. Մոտակա 1 տարին վստահ պլաններից մեջ չկա։ Ավելենք, որ Պարուհին բավականին ակտիվ է համացանցում, նա գրեթե ամեն օր մանրամասներ է ներկայացնում իր կյանքից։ Վերջերս նա Instagram-յան սթորիները հրապարակել, նշելով, որ նոր տեսահոլովակ են նկարահանում, որտեղ ինքը հարսիկ է լինելու։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։